օրնակ տեսեք հիմա ադրբեջան ինչ կապ ունի ադրբեջանի ես պատմության հետ կապ ունի թե կապ չունի իրականում սա մեր ներքին խոսակցությունն է բայց խնդիրն այն է որ միշտ քո միջավայրը եւ այն մարդիկում հետ ու դու ունես հարաբերություններ բարեկամական թե թշնամական իրենք քո գիտակցության մասն են ես օրինակ տեսեք մեր հիմնի մեջ կա تۆղեր, չէ՞։ Մեր հիմը մեր ամենակարևոր տեքստն է, որը մենք պետք է եւ կարող ենք ունենալ։ Օրինակ մեր հիմնի մեջ կա Թշնամի բառը։ Թող փող փողա թշնամու դեմ, թող միշտ պանծա Հայաստան։ Իս ի՞նչ է նշանակում։ Ես նշանակում է որ թշնամուն գալնումը, մեր անկալման, մեր աշխար անկալման ամենակարևոր մասն է։ Այս առումով մենք ինչ անում ենք եւ չենք անում, այստեղ երա լեգիտիմության հետ կապված ականներ դրած։ Չէ, չէ, ուրիշ բան եմ ասում։ Մենք ինչ անում ենք, չենք անում, անում, մեր ճնամին միշտ ներկա է։ Կապչունի, մենք դրա մասին հայտարարում ենք, թե չենք հայտարարում։ Ուդա աշխարհի հարաբերությունների տրանսպարենտության մեջ է, որովհետեւ հակառակորդը ինչալոց Ես ես ասում եմ մի աշադրու մի փաստի վրա աշադրություն դարձնել օրինակ ադրբեջանում այսօր ձևավորվող գիտակցան 90%-ը լրացնում ենք մենք, մենք հայերս հայաստանի հարաբերություն։ Դե բնակ ինչ անում են, չեն անում։ Լավ հատ ինչով ենք լրացնում։ Որովհետև նրանք իրենց պետականության եւ իրենց հանրային հարաբերությունների ընկալումը ընկալում են թե հայաստանից ստացող ստացվող հայաստանից մղվող ազդեցությունների վրա ինչպես է հայաստանը իրենց վրա ազդում ինչպես է հայաստանը եւ հայաստանին կալումները ազդում իրենց անկալումների վրա